Ես ռադոստյու խաչու ուրախությամբ ցանկանում եմ նշել, որ Հայաստանը իր ներդրումը ունի այս գործում։ Այս տարի Հայաստանը հանդիսանում է ՀՀԿ նախագահ երկիր եղել։ Մենք առավելագույն ջանքերն ենք ներդրել, որպեսզի իրականացնենք այս պատասխանատու գործառույթը և այսօրվա նիստը, որտեղ բացի ԵԱՏՄ անդամ պետությունների ներկայն նաև Մոլդովայի, Սինգապուրի և Իրանի ղեկավարները հանդիսանում է մի գագաթնակետ մեր նախագահության ընթացքում։ ԵԱՏ բարձրագույն տնտեսական խորհրդի նախագահության անունից ուզում եմ ողջունել Մոլդովայի նախագահի հարաբերության նախագահ Իգոր Դոդոնին, Իրանի սահմանական հանրապետության նախագահ Հասան Ռոհանիին և Սինգապուրի հանրապետության վարչապետին Լի Սյան Յունին, որոնք մեծահոգաբար համաձայնվեցին մասնակցել մեր նիստին։ Ուրախ եմ նաև նշել, որ այս նիստի շրջանակներում առաջի անգամ միջազգային ֆորում է իրականացնում Եվրասիական մայրցամաքի տարածքի ներուժը։ Վստահ եմ, որ այս միջոցառումը մի շատ արդյունավետ հարթակ կհանդիսանա արևտատնտեսական հարաբերությունների և լոգիստիկ սխեմաների զարգացման համար Եվրասիական տնտեսական գոտում։ Հարգելի բարեկամներ, իմ ելույթում մասնավորապես կցանկանայի անդրադառնալ այն հարցերին, որոնց լուծումը ըստ իս շատ կարևոր նշանակություն ունի մեր համագործակցության հետագա խթանման համար և դրա արդյունավետության բարձրացման համար։ Դրանց թվին են պատկանում այն միջոցառումները, որոնք ուղղված է վերացնելու այն խոչընդոտներին, որոնք հնարավորություն չեն տալի աշխատուժի շարժմանը ԵԱՏՄ-ում, որոնք խոչադատում են ընդհանուր աշխատաշուկայի զարգացմանը, փոխադարձ թվային ստորագրության փոխադարձ ճանաչումը, որպեսզի պոտենցիալ մատակարարները մուտք ունենան մասնակցելու էլեկտրոնային գնումների համակարգին, նույնպես հանդիսանում են առաջնորդային հարցեր, որոնք հատուկ ուշադրություն են պահանջում նպատակ ունենալու հասնելու բոլորի համար ընդունելի որոշմանը։ Ինտեգրման գործընթացը ավելի դինամիկ կլինի, եթե մեր քաղաքացիները համոզված լինեն, որ մեր աշխատանքի արդյունքում ընդունվում են որոշումներ այս գային հարցերի կապակցությամբ, որոնք հանգեցնում են անմիջական բարելավմանը իրենց կյանքի պայմաններում, ինչպես նաև իրենց աշխատանքի կյանքի պայմանների բնումներ։ Վստահ եմ, որ հետևողական աշխատանքը, որ իրականացվում է այս ուղղությամբ, հնարավորություն կտա ոչ միայն արդյունավետ երբով վերացնել խոչընդոտները, այլ նաև կնպաստի ավելի լիարժեք ինտեգրմանը հավասարության փոխադարձ շահի, ինչպես նաև միմյանց հետաքրքրությունների հարգանքի մտոլորտում։ Ինչպես նաև գտնում եմ, որ անհրաժեշտ է հզորացնել համատեղ ջանքերը, որպեսզի ձևավորենք նպաստավոր պայմաններ, որպեսզի անցում կատարենք վճարումների համակարգին ազգային արժութուններով ԵԱՏՄ երկրների ներսում։ Ի հեճուկս դրական դինամիկայի կամ որոշ ոլորտներ, օրինակ գազի շուկեն, որպես ՀՀԿ շուկայի ապրանքները առաջարկում են ոչ թե միության անդամ երկրների արժեությամբ, դա է պատճառը փոխադարձ գործողությունների տարածքի ընդլայնում ազգային վարժույթներով պետք է լինեն մեր առաջնահերթությունների շարքում։ Այսօրվա օրակարգի հարցերից մեկն է ընդհանուր ֆինանսական շուկայի հայեցակարգի ներառումը։ Ինքնըստինքյան սա արդեն հանդիսանում է մի շարք լուրջ քայլ ընդհանուր ֆինանսական տարածքի ձևավորման գործում, ինչպես նաև նախապայմանն է ժամանակակից հաշվեվճարային համակարգի ձևավորման համար ԵԱՏՄ շրջանում, ինչպես նաև նպաստավոր տարած ձևավորվելու համար ազգային արժույթով վճարումներ կատարելու համար։ Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն մի քանի անգամ ես նշել եմ, Հայաստանը առանձնահատուկ կարևորություն է տալիս արտաքին տնտեսական հարաբերությունների սահմանների ընդլայմանը ԵԱՏՄ երկրների համար։ Արդեն այս ամիս ուժի մեջ է մտնում համաձայնագիրը Չինաստանի և Իրանի հետ։ Դրանց հետագա իրականացումը մեզ համար հանդիսանում է մի առաջնահերթություն առևտրական հարաբերությունների լայման համար երրորդ երկրների հետ։
օգտվելով հարգելի պարոն Ռոհանի ներկայությունից, ուզում եմ վստահություն հայտնել, որ ժամանակավոր համաձայնագրումը ԵԱՏՄ-ի և Իրանի միջև մի խթան կհանդիսանա մեր փոխադարձ առևտրի խթանման համար, այն դրական ազդեցություն կունենա մեր երկրների տնտեսության վիճակի վրա, փոխլրացման, ինչպես նաև մատակարման նոր շղթաների և ավելացված արտաքին նոր ուղղությունների ձևավորման։ Ուրախությամբ ուզում եմ ասել, որ Սինգապուրի հետ բանակցություններն ավարտվել են, և այսօր մենք ստորագրենք ազատ առևտրի համաձայնագրի ստորագրում կանենք ԵԱՏՄ անդամպետությունների և Սինգապուրի հանդիպության միջտեր, օգտվելով հարգարժան պարոն Լի Սեն Վեյի ներկայությունից, ուզում եմ վստահություն հայտնել, որ այս պայմանագրի իրականացումը նպաստավոր միջավայր կստեղծի ընդլայնելու փոխադարձ նպաստավոր առևտրային հարաբերությունները, ինչպես նաև բիզնեսի խոչընդոտների վերացման և համագործակցության տնտեսական արդյունավետության ընդլայնման համար։ Ուրախությամբ նշում եմ, որ Սերբիայի հետ բանակցություններն ավարտել ենք և մոտալուտ ապագայում նախատեսում ենք համապատասխան համաձայնագրի ստորագրում, ըստ նկատի ունեմ ազատ առևտրի համաձայնագրի, մենք նպատակողված ենք նաև արդյունավետ կերպով ավարտել համաձայնությունը Եգիպտոսի Հնդկաստանի Իսրայելի հետ, որը միայն օգուտ կբերի մեր միությանը, ինչպես նաև ներդրումների ներգրավման տեսանկյունից վերցված։ Հարգելի գործընկերներ, ամփոփելով մեկ անգամ ևս, ուզում եմ ձեզ ողջունել Հայաստանում և վստահեցնել, որ մեր երկիրը ապագայում նույնպես բոլոր հնարավոր ջանքերը կներդնի, որպեսզի բարելավենք մեր ինտեգրումը և խորացնելու համագործակցությունը։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։